քվյարկենք երկրորդ տեխնացուին։ Փաշինյանը ձեզ հերքել է։ Շատ լավ, շատ լավ, չեմ խոսել։ Սա նշանակում է, որ որևիցե բան չի փոխվել եւ սադրանքներ։ Ժորժ, հիմա մի րոպե, Կարինե ջան, Նարեկ ջան, Ժորժ ջան, չեմ մեկնաբանելու։ Բայց դուք կեղծ տեղեկություն։ Բայց չեմ մեկնաբանելու։ Ուզում ես այլ որակում տուր, չեմ մեկնաբանել, ներողություն։ Պարոն Սիմոնյան, որակումները կեթած խմբագրից կտաս։ Իմ դրագրովը այս Այդ պապը Այկան